Yeterum CBCFM-i haykakan zara ölçen norutunleri togar kumne, hosa pohimot atira israfilne. Ադրբեջանի եւ Սերբիայի միջև հարաբերությունները հիմնված են ամուր բարեկամության, փոխադարձ վստահության եւ փոխմբռման վրա։ Մեր միջպետական սերտ հարաբերություններն ու օրեցօր նոր բովանդակությամբ հարստացող համագործակցությունը մեծ գոհունակություն է առաջացնում։ Այս մտքերը տեղ են գտել Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի Սերբիայի Հանրապետության ազգային տոնի կապակցությամբ իր սերբ գործընկեր Ալեքսանդր Վուչիչին ուղված շնորհավորական նամակում։ Շնորհավորանքի մեջ ասվում է. Այսօր մեր հարաբերությունների ընդլայնման եւ փոխգործակցության խորացման գործում կարևոր դեր են խաղում մեր քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակը, բազմաթիվ փոխայցելությունները, ստորագրված փաստաթղթերը, համատեղ իրականացված ծրագրերը։ Մեր երկրները հաջողությամբ համագործակցում են ինչպես միջազգային կազմակերպությունների շրջանակներում, այնպես էլ երկկողմ մակարդակով։ Պետության ղեկավարը վստահություն է հայտնել, որ Ադրբեջան-Սերբիա ռազմավարական գործընկերությունը, մեր փոխշահավետ համագործակցությունը քաղաքական, տնտեսական, առևտրային, էներգետիկ, տրանսպորտային, լոգիստիկ, պաշտպանական եւ այլ ոլորտներում այսուհետ էլ մեր համատեղ ջանքերով կշարունակեն զարգանալ։ Ջեհուն Բայրամովը հանդիպել է հայ-ադրբիջանական հարաբերությունների կարգավորման գծով Ռուսաստանի արտաքին գերատեսչության հատուկ պատվիրակ Իգոր Խովայևի հետ։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են Հայաստան-Ադրբիջան հարաբերությունների կարգավորման գործընթացի ներկայ իրավիճակը, խաղաղ համաձայնագրի վերաբերյալ բանակցությունները, Լաչինի ճանապարհին բողոքի ակցիայի տարբեր ասպեկտներ։ Ջեհուն Բայրամովը նշել է, որ չնայած մեր երկրի ցուցաբերած կառուցողական մոտեցումներին, խաղաղ գործընթացի վերաբերյալ առաջարկների առաջ քաշմանը Հայաստանը մշտապես խոչընդոտում է գործընթացին։ Նախարարը ընդգծել է, որ Լաչինի ճանապարհն օգտագործվում է Երակոմ հրճակագրով չնախատեսված տարբեր նպատակներով։ Ցուցարարների օրինական պահանջները դեռ չեն կատարվել, եւ որ հայկական կողմն օգտագործում է այս իրավիճակը իր քաղաքական նպատակների համար, եւ հարցը շեղում է սխալ ուղությամբ։ Հանդիպմանը քննարկվել է նաեւ տարածաշրջանային անվտանգության եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Թուրքիայի երկրաշարժից հետո Ադրբիջանն ու Վրաստանում ապրող ադրբիջանցիները մեր կողքին էին։ Սա իսկական եղբայրություն է, նրա ապացույցը, որ մենք երկու պետություն եւ մեկ ժողովուրդ ենք։ Այս մասին ասել է Վրաստանում Թուրքիայի դեսպան Ալի Քան Օրբայը։ Դեսպանը նշել է, որ Թուրքիայում տեղի ունեցած սարսափելի ողբերգությունից հետո Ադրբիջանը ամենամեծ օգնություն ուղարկեց եւ դա արեց բոլորից առաջ։ Վրաստանում ապրող ադրբիջանցները նույնպես եղբայրական օգնություն են ցուցաբերում եւ դա օրինակ է ծառայում այլ երկրների համար։ Ես երախտագիտություն եմ հայտնում Ադրբիջանի եղբայրական ժողովրդին, անձամբ նախագահ Իլհամ Ալիևին, առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևային, ինչպես նաև Վրաստանում բնակվող ադրբիջանցներին այս օգնության եւ աջակցության համար, ասել է Ալի Քան Օրբայը։ Նրա խոսքով Վրաստանում բնակվող ադրբիջանցներն ու երկրի այլ քաղաքացիներն արդեն մեծ քանակությամբ մարդասիրական օգնություն են հավաքել ու ուղարկել Թուրքիայում երկրաշարժից տուժած մարդկանց։ Սա Ադրբիջանը թուրքավրացական բարեկամության եւ եղբայրության վառ օրինակ է, ընդգծել է դեսպանը։ Երկրաշարժի օրվանից երկրաշարժի գոտուց Ադրբիջան է տարհանվել Ադրբիջանի Հանրապետության 513 քաղաքացի եւ նրանց ընտանիքների անդամներ, օտար երկրապետությունների քաղաքացիներ։ Այս մասին ասված է Ադրբիջանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Թուրքիայում երկրաշարժից տուժած Ադրբիջանի Հանրապետության քաղաքացիներին հայտնաբերելու եւ օգնություն ցուցաբերելու աշխատանքներն իրականացվում են Ադրբիջանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում ստեղծված օպերատիվ շտաբի, Թուրքիայի Հանրապետության դեսպանության գլխավոր հյուպատոսությունների կողմից Ստամբուլում եւ Կարսում, Թուրքիայի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ազգային կրթության նախարարության, առողջապահության նախարարության եւ այլ հաստատությունների հետ ինտենսիվ համագործակցությամբ։ Թուրքիայում երկրաշարժի հետևանքով զոհված Ադրբիջանի Հանրապետության քաղաքացիների թիվը հասել է 10-ի։ Զոհվածների մարմինները նախատեսվում է Ադրբիջան տեղափոխել փետրվարի 16-ին։ Մենք խորին ցավակցություն ենք հայտնում այս սարսափելի աղետի հետևանքով զոհվածների ընտանիքներին եւ մերձավորներին, ասվում է արտգործնախարարության հայտարարությունում։
Խանքենդի Լաչին ճանապարհին ակցիան շարունակվում է արդեն 66 օր։ Ակցիայի վայրում գտնվող Ազերթաջի թղթակիցը հայտնում է, որ պայմաններ են ստեղծվել ակցիայի տարածքով Լաչինից Խանքենդի ուղությամբ շարժվող խաղապահներին պատկանող անվտանգության մեքենաների ազատ երթևեկության համար։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ակցիան քաղաքական բնույթ չի կրում և Լաչին Խանքենդի ճանապարհը բաց է մարդասիրական նպատակների համար։ Հիշեցնենք, որ ադրբիջանցի էկոակտիվիստները անցյալ տարվա դեկտեմբերի 12-ից խաղաղ ակցիա էին սկսել Ղարաբաղում օգտակար հանածոնների հանքավայրերի ապօրինի շահագործման դեմ Շուշայի տարածքով անցնող Լաչին Խանքենդի ճանապարհին։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր նորերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է անպամածություն, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Հարավ արևելյան քամին երեկոյան ժամերին կփոխարինվի հյուսիս-արևմտյան քամով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 0-2, ցերեկը 6-8 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն երեկոյան ժամերին ժամանակ առ ժամանակ տեղ-տեղ կդիտվի անձրև և ձյուն։ Կուժեղանա արևմտյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-11 աստիճան տաքություն, լեռներում գիշերը 14-19, ցերեկը 3-8 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոճալում, Խոճավենդում, Խանքենդում կդիտվի 7 աստիճան ցուրտ, Աղդամում, Ֆիզուլիում 3-4, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 2 աստիճան տաքություն, իսկ Լաչինում և Քելբաջարում օդի ջերմաստիճանը կկազմի 7-9 աստիճան ցուրտ։ Արյուն 2 ու 7 FM